Մենք բոլորս Հրանտ Դինք ենք պաստառներով այս անկյունը Հրանտ Դինքի հիշողության վայրում է։ Նախկինում Ակոս Շաբաթաթերթը գործել է հենց այստեղ, եւ հենց այս շենքի դիմաց 12 տարի առաջ սպանվեց արդարության պայքարի մարտիկ լրագրող Հրանտ Դինքը։ Այս թանգարանը կոչել են ապրիլի 23-ից Դինքի հայտնի հոդվածի անունով։ Այցելուները հայերեն, թուրքերեն եւ անգլերեն կարող են իմանալ Դինքի մասին ամեն ինչ, այդ թվում մինչեւ այսօր շարունակվող դատական գործի մասին։ Առաջին սենյակում Ակոսի արխիվն է, որը բաց կլինի բոլոր հետաքրքրվածների համար։ Այստեղ են հավաքված Դինքի կյանքի տարբեր դրվագներ, տեղադրված են տարբեր քարտեր, զանազան գրություններով, արդարություն, հույս, հիշողություն։ Սրանք մեր մեկնաբանություններն են, բայց այցելուները կկարողանան նաև իրենց գրառումները տեղադրել այդտեղ։ Նա Արտ Քարակյոսեն համոզված է, որ այս անկյունը Թուրքիայի պատմությունը մոռացության մատնելու քաղաքականության դեմ պայքարի ձև է։ Այստեղ կա Դինքի ազգայնականների թիրախում հայտնվելու եւ սպանվելու ամբողջ ժամանակագրությունը։ Հիշողության վայրում կարող են դիտել 60 տեսահոլովակ, հարցազրույցներ, ելույթներ, վավերագրական ֆիլմեր, որտեղ հայ դատի պաշտպանը խոսում է Թուրքիայի համար ցավոտ թեմաների մասին։ Այս անկյունը արդարության հետքերով են կոչել ու իմի բերել հունվարի 19-ի հիշատակի արարողությունների բոլոր փաստերը։ Մարդիկ 12 տարի է հավաքվում են այս շենքի դիմաց պահանջելով արդարություն։ Այցելուները կարող են նկարել փոքրիկ տեսահոլովակ իրենց կոչով, որոնք իրենց տեղը կունենան այստեղ։ Հիշողության վայրի միջանցքի պատերը պատված են Ակոսի սյունակներով։ Անցնելիս կարծես թերթում ես Թուրքիայի պատմության շրջադարձային դրվագների էջերը։ Հրանտ Դինքի աշխատասենյակում են գտնվում, պահպանել ենք այնպես, ինչպես որ այն եղել է նրա կենդանության օրոք։ Ցանկանում են Դինքի աչքերով հայկական մշակույթը խորագրով կրթական ծրագիր իրականացնել։ Իսկ Ատլանտիս սենյակում ընտանեկան ալբոմի պես կարելի է թերթել Քամփ Արմենիայի պատմությունը, լսել ճամբարը հետ վերադարձնելու Դինքի երկարատև ջանքերի մասին պատմությունները։ Հասմիկ Արաքելյան, Վարդուհի Բալյան, Հայդար Թաշտան, Լուրեր, Ստամբուլ, Երևան։